Մորոքման ջուր չունենք, 36-ը, 40 գյուղերը տիլիֆու ջուր կոգտագործեն, բայց մենք որոքման ջուր չունենք, հեմի գյուղացու ամենա պայմանները ստեղծելու համար որոքման ջուր է պետք, մենք էլ չունենք, ամենա կարևոր հարցը էլ է, որոքման ջուր որ եղնի, ահակին գյուղացոց հարցերը կլուծվի։ Մենք սպորտ զալ ուզենք սարքենք, չեղավ էլի, կիսատ մնաց, հեմի ֆուտբոլ է, բալետբոլ է, ոչ մի, համ էս մարզահագուստի հարցն է, մենք չունենք գյուղում, մարզահագուստ երիտասարդներու համար թիմ կա, բայց չկա, կամ բալետբոլի հարցն է, ու ես տարի քանի գյուղ եղավ, մերը մեծ նասլենի է դիլիվը, Պուշկետ չեղավ գյուղում, Պուշկետ չունենք, որ համ դպրոց կա, համ մանկապարտեզ, բայց գործող բան Պուշկետ չկա, վերաբերվող կդուրի համար կամ բաները, եկամ ձևափոխեցին ինչ-որ պունկտ բան, բուտկա սարքեցի, կամ որոքման ջուրն եղներ էս տարի, էս ագումբի խնդիրն էլ, շատ վատ ոչ բարվոտ վիճակում է, մեր ագումբը։ 80 տոչկա է անդրաժեշտը, որ գյուղը բավարարելու լուսում։ Երևի 7 ուտ, ծենտրալու վրան է մենակ, դրա ձենը 1-5 հարյուր մետր հեռու իրարուց։